78 թվականներ գնացել է Էջմիածին, այնտեղ ըստ ինֆորմացիայի հասած կային մի քանի ընտանիքներ, որ հյուրընկալել էին փախստականներին, ուզում եմ մեկի օրինակով ցույց տայի ոնց են ապրում փախստականները, Ադրբեջանից փախածները եւ այլն այդ նյութներ պատրաստելու համար եւ Կոմսոմոլի չէ, ռայկոմի 3-րդ քարտուղարի սենյակում նստած էինք։ Առաջի ցնցումը եղավ, երկրորդ ցնցումը եղավ։ Երրորդ ցնցումին մենք բոլորս դուրս եկանք շենքի բակ, արդեն վախենալու էր ու վտանգավոր էր։ Ես անմիջապես հետ եկա Երևան։ Խմբագրությունում էլի կար լուր, բայց հավաստի չէր ու չգիտեին ինչա կատարվել։ Ոչ մասշտաբների մասին գիտեին, ոչ բան։ Դա երևի ժամը 2:30 էր ես Երևանում էի։ Անմիջապես որոշեցինք մեքենայով շարժվել դեպի Սպիտակի կողմ են գնացել։ Չիմանալով ինչ եմ տեսնելու։ Անտանելի էր, պատմելը շատ դժվար է, իրոք պատմելը դժվար է։ Ամեն օր գնացել հետ եմ եկել, որտեղ աշխատանքից տեղը տեղափոխվել էր Աղետի գոտի։ Կամ սա է աշկիս ավելի է սա։ Երբ նկարել եմ իրանց 20 տարի անց թորնիկներին գրկած նույն ֆոտոն ունեմ։ Ահա։ Բարև ձեզ։ Այո, տունը չես գործել։ Ոնց ես։ Ոչինչ։ Սաղ եմ։ Ամեցիկ։ Ես էլ սեցի չեք կայել, ոչ զանգեցիք, ոչ էլ։ Մենակ ես անը։ Հա։ Աջան, մենակ ես։ Հա, օրնիկս 10 է։ Մենակ ձեր տանն են իմ նկարներով ես ուրախանում եմ, բոլորը լավ սենց պահում են շրջանակի մեջ։ Մարինեն այն սև սպիտակ լուսանկարում, որ արվել է երկրաշարժից 2 օր հետո դեկտեմբերի 9-ին, 28 տարեկան ես, չէ։ Չէ, 30 եմ եղել։ 30? 58 թիվն եմ, հա, 30 տարեկան, և այստեղ արդեն տատիկ։ Այստեղ ավելի ջահել երևում կան ընդեղ։ Չէ։ Այնտեղ 30 տարեկան։ Հələ տեսեք ինչքան խոսուն է, ինչքան շատ բան կա այդ լուսանկարում։ Երեխեքս շուրջ չունեին։ Երեխին տարա առավոտ 10-ի, եկա ճաշը դրի վրա, տարա ստիկ աղջիկաս քնացնելու։ Միջնեկս էլ իր համար խաղալիքներով։ Ես էլ երեխին պարգեցրեցի, ես էլ կողքին պարկա գիրք կկաշտայի, որ մինչև քներ էլնեի շարունակեի գործերս, սկսեց ծմծվել։ Ծմծվել երեխին գրկեցի, մեկին էլ կանչեցի, ձեռքից բռնեցի, վազեցի դեպի դուռը։ Դրսի դռանը լավ է, որ չհասանք դրսի դռանը, որովհետև ընդեղ ուրեշտային կմնայինք։ Մենք այդ դուռնոր առաջ էինք դրել այդ հիմնական բանն էր, սյուններ երևի այդպես սաղթ, չգիտեմ ինչը կսաշկեն այդ արանքը կանգնանք, հենվա դրա այդ բանին ու գնաց, գետինը փախավ։ Հրլիվտոս ես քիչն էինք խարում, բայց արագ։ Կրացել է երեխի վրա, մեկ սպես ոտքերիս արանքն էր, մեկ երկս սպես կրկած պահել էի, կրացել էի։ Թապ տվեց, իճանք, կանգնած է, եդու նայեմ, որ էլ չի դեմ ուշակնած եղել եմ, չեմ եղել, հեչ բան չեմ հասկծել, եկի պարգած եմ աշտեն։ Են երեխեն դոշիս, են մեկն էլ աշտեն կողքի սեք ու ջուրած։ Երկրորդ օրը գիշերը հանեցին։ 38 ժամ, ես հիշում եմ, մեր հասած ինվորմացիայով 38 ժամ են մնացել պլատակների տակ։ Օր ու կես էլի, օր ու կես։ Ոչ ոտքերիս
կոշիկ կար, տապուչկա, ինչ բան չկար, դեղ հոպարս բան, իրա կոշիկներն հանեց, հագցրեց, իջեցրեցին, 9 հարգանի շենքից մեր բլուրը մեր։ Մարինե, քեզ մենակ են թողել։ Թևեր առան գնացին երեխեքը։ Դավիթս էլ դուրսն է։ Ռոսնադարը գնացել, ընդեղ կապված է։ Տղետ։ Որ Դեն 23 տարեկան ոյ, գեղն է։ ես տեսա այսքան էր երևի մի անգամ։ Հատ է 95 թվին է ծնվել։ Ճակատագիր է, էլի ում ինչ է։ Մեր շենքից ենքան մարդ մեռավ։ Կոմունիստ թերթի թղթակիցները մեզ եկան ու ասեցին սենց դեպք կա, ընտանիքով ողջ են մնացել։ Այմա Մարինեի մոտ ես մերկ չեմ կասեմ ճիշտ, պարկ ասու, որ սաղ են մնացել, ողջ են մնացել, գնանք իրանց ինչ են նկարենք, աշկնիս առաջ կանդված է այս երկիրը, ինչ ուզում ես նկարի, ինչքան ուզում ես նկարի, գնանք մի հատ ընտանիք, որ սաղ են մնացի, օքեյ, հասեն վերցրեցինք, պահեցինք, օրվա վերջում հայտնվեցինք հասեի մոտ, Ատենց ստացվեց, որոշեցինք Միշայի հետ մի հատ Մարինեի դուրուց եցենք, տենանք այս ընտանիքը, էլի կարող է հետաքրքիր լինի, փոքր աղջկան գրկած Մարինեն դուրը բացեց։ Ինքը կարող է չհիշի, բայց իմ մոտ շատ լավ տպավորվել է։ Այն երեխեքն են դրան արանքից են նայում, բարև ձեզ, մենք այս մարդիկ ենք, ուզում ենք կարելի է ձեր ընտանիքին նկարենք։ Մի քիչ չեմություն արեց, ինչ նկարեք, չեմ ուզում եւ այլն, բայց համոզեցինք, որտեղ այդ երեխեքը վախեցած էին, սառած էր հայացքները, սես նայում էին, ոնց որ ալմոլորակայիններ, չգիտեմ, ստրեսի մեջ էին երեխեք երևի։ Հետո այդ նկարը ամբողջ աշխարհում է տպագրվել եւ մինչեւ այսօր մնաց սիմվոլ պլակատ երկրաշարժի։ Չեմ ուզեի հիշել։ Այդ երկրաշարժի օրերը ես հեռուստացույց չեմ էլ միացնել։ Չի անցե, չի մոռացվի։ Ամեն անգամ որ կհիշես նորից կվերապրես այդ անցած օրերը։ Մենք փրկվել ենք, բայց ինչքան ծանոթ մարդիկ են մահացել։ Շենքից ինչքան հարևան են մեռել։ Մերոնք չէին լսել, ես կլսեի, դրսի ցեները լրիվ պարզ կկար, ես կլսեի, որ Սարոն կկան, ամուսինս կկան, ջեր, պապաս, ձերեր կլսեի, ես եք ճվան, թե մենք սաղ ենք, պես մեկ լավ ցեղեք, ես իրանց համար եմ անհանգիստ, թե ձևի ողբան կը, ես էլ կենտանի եմ, ինչ, մինչև մի հատ ուրիշ մարդ լսեց մեր ցենը, իրանք չէ, իրանց ողբով էին տարված, ուրիշ մարդ էր լսեց, թե ով է, ես էլ սեցին տեղ Սարո անունով մարդ կար նոր ստեղ էր, սեք որ մենք տակնենք, ողջենք։ Ասիկ էտ առաջի տղած էտ նկարները։ Այս նեգատիվն է իմ մոտ։ Չնեց պես պահել եմ։ Ես էշ բանը չեմ ծապե։ Սեկը հորս։ Այս Շուշանիկն է։ Հա։ Որ թիվն էր, որ կառուցեցին այս տունը։ 90-ին ենք եկել ստեղ։ 90-ին, հա։ Եսի կնձի որ կդան տոմիկը, պսեցին տուն բդի տանք ձեզի չէի հավադա, բերեցին սեք իրանց ճաշարանն է ինչ է։ Սեքլ սարկած չէ տները բերեցին, թղթերը տվեցին տան, նվիրատվության թուղթեր սպես A4 ֆորմատի վրա տված։ Դոմիկ չէին դա ուրախության բան է Դոմիկի համար են ամիսում գնացել եմ դոմիկ չէին տա ուր մնաց տուն տային բը չէ
ռուբոնա նկարել երևի։ Հեսա ես էլ կամ ջայր տղա։ Չեմ Ես չունեմ այս ֆոտոն։ Ինչ եմ ճունիս տանես։ Չէ, թող մնա, դուք լավ եք պահում։ Տղա եմ մազով ամեն ինչով մի բան Եմ մազում։ Ուրա է, քաչալ եմ արդեն։ Այդպես չես քաչալցել։ Հա, էսի երևի ես եմ նկարել, այն մեկը ռուբոնա նկարել երևի։ Անցպես նման կատար մեկը։ Ես ո՞ր մեկի աղջիկն է։ Ըստի թոր։ Ըստի աղջիկաս աղջիկն է։ Շուշանիկի աղջիկն է։ Շուշանիկի։ Լավ կլինի, թող երեխեքը մեծանան, առողջ, լավ։ Այդպես հույսով ենք ապրին։ Արի, շատ բան ունես։ Թորնիկներ ունես։ Հալի բուստանը բացվի, там ծաղիկ ցաներ։ Անա։ Այնտեղ կանգնի։ Մի հատ էլ էսենց ֆոտո անենք հլա։ Ահա, շատ լավ։ Մեկ ուրախ եմ ուզում նկարեմ քեզ, ման։ Ուրախ, հիմա արդեն ուրախ ապեք։ Ոչինչ, ժպտա։ Հանգիստ։ Հոպա, մի հատ մեկ ուրախ մարն է։ Ահա։ Շատ լավ։